Ավարտվեց խմբակցության նիստը, հրատապ նիստը, ինչպես գիտեք, երեք խմբակցությունը հայտարարություն տարածեց, որոնք որ դատապարտեցինք երևույթը։ Այսօր քննարկման ժամանակ խմբակցության անդամները վերահաստատեցին իրենց դիրքորոշումը այդ հարցի հետ կապված, հա, որովհետև շվեց։ Հեսա կվերջացնեմ, պարոն Կիրակոբյան, ուրեմն վերահաստատեցինք, որ դա մեր արժեհամակարգի հարիր չէ, չեն, դա մեր որդեգրած սկզբունքներին դեմ է, և հավատարիմ մնալով է սկզբունքներին, նաև խնդրեցինք, հորդորեցինք պարոն Արթենյանին, որպեսի հրաժարվի մանդատից։ Այո, կարծում եմ ինքը երևի թե առանձին էլ հայտարարությամբ հանդես կգա, մենք տեքստը նաև կհրապարակենք։ Կարծում եմ այդքանը հիմա այդքան էլ կարևոր չի, հա, որովհետև ես կարծում եմ ամբողջ ֆեյսբուքահայության ուղղորդում եք 20 տարեկան աղջկաղության դակա։ Ես արդեն ասեցի, կարևոր չէ սկզբա դրթա պատճառները եւ այլն, հա, պարզաբանումները, ընդհանուր առմամբ, բայց այնուամենայնիվ ինձ համար թույլ տվեք ես դրանք չբարձրաձայնեմ, հա, կարծում եմ դա այդ հարցերով ինքը կարող է ելույթ ունենալ, եւ ի վերջո դա չի կարևորը, հա, եկեք հասկանանք, որ պատճառները չէին կարևորը, այլ կարևորը եղելիությունն էր, այսինքն հարվածը կարող է թուրիմացության հետևանք լիներ եւ այն եւ այն, բայց ունենք այն ինչ ունենք, որը որ մեզ համար ընդունելի չէր, որով բանայեցինք։ Այսինքն պատճառաբանությունը, որ որևէ մեկի համար ընդունելի հասկանալի եղել այդ պատճառաբանությունը։ Ես ասում եմ, եթե խմբակցությունը դատապարտել է, կարծում եմ, որ միաձայն դատապարտել է, որ այլ այդպես էլ ասել։ Թույլ տվեք այսքանով եզրափակվենք, շնորհակալություն։ Այո, որովհետև խմբակցությունը ճիշտ է ամբողջ կազմով չէր ներկա, բայց բավականաչափ մարդիկ կային եւ բոլորն էլ ցանկություն ունեին իրենց տեսակետը ասելու, արտահայտվելու, եւ առհասարակ գտնենք, որ նման իրավիճակներում շտապողականություն ցուցաբերելը ճիշտ չէ։ Իսկ այն անդամներ, որոնք դեմ էին, որ նա մանդատից հրաժարվի, ես այդպես չէի ասի, հա, կար սենց առաջերտին լսելու ցանկություն, հետո նոր տեսակետ հայտնելու բան, որը որ կարծում եմ բոլորի մոտ էլ առաջնահերթին այդպես է լինում։ Կար չափ ասեք, ի՞նչն էր նպատակը նրա հայտը, որ Facebook-ահայության այդ աղջիկակոմ։ Հարգելի, ես խնդրեցի, թույլ տվեք, դա ես չմեկնաբանեմ, հա, դա իր կարծիքն է, ինքը կցանկանա կիսվել թե չէ, դա իր գործն է, մենք մեր ինքը գնացել է կարծես թե։ Կուսակցություն դուրս գալիս։ Չէ, երևի թե։ Կուսակցությունն ու քննարկումներ լինելու են, ես արդեն։ Այդ մասով երևի թե արդեն կուսակցությունից կարձագանք են։ Շնորհակալություն իր։ Տեղյակ չեմ։ Կարծես թե դա մամուլից եմ տեղեկացել, կարծես թե իր աղջիկը դա այդ անձը չէր, ում որ ու մասին խոսքը իրական դնել։ Երևի թե այսքանով եզրափակվենք, շնորհակալություն։ Խմբակցությունը։ Դուք հորդորել եք, թե այս քննարկման արդյունքում ինչ կա։ Քննարկման ընթացքում հորդորել ենք։ Իսկ ամբողջ խմբակցությունը միաձայն, թե կային նրան պաշտպանող։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին, շնորհակալություն։ Հաջողություն։